Բարև ձեզ, առաջինի եթերում հայրենակիցն եմ։ Արցախցիները բռնի տեղահանվելուց հետո բախվեցին խնդիրների շղթայի, կենցաղայինից մինչև իրավական։ Հոկտեմբերի սկզբին չափազանց սուր էր նաև արցախցի փոքրիկներին մանկապարտեզներում տեղավորելու հարցը։ Համացանցում դժգոհություններն ու բողոքները չէին դադարում։ Ինչպես հաղթահարեցին ստեղծված դժվարությունները արցախցի մայրիկները, կամ հաղթահարեցին արդյոք։ Արմինե Պետրոսյանն է հետաքրքրվել։ Անուշի երեխաները Արցախի կորստից հետո Երևանում միայն երրորդ փորձից հետո են կարողացել մանկապարտեզ հաճախել։ Հայաստանում երկու հակադիր իրականության են հանդիպել։ Որոշ տեղերում սառն են ընդունել, մերժել, իսկ Երևանում գործող համար 50 մսուր մանկապարտեզում իր փոքրիկներին ընդունել են գրկաբաց, առանց որևէ խոչընդոտի։ Եկա, այստեղ մաքրության գործեր էին անում վերանորոգումից հետո։ Մտա, դուրս թակեցի, ասեցի կներեք, կարելի է Եվ ինձ դիմավորեց հենց մանկապարտեզի տնօրենը, Տիկին Բաղդասարյանը, ասեցի, ես Արցախից եմ, և այնպես գրկաբաց ինձ ընդունեց, ասեց, շատ ուրախ եմ, որ Արցախից եք, եկեք, նստեք, այնպես ջեմ ինձ լսեց, հասկացավ, և ասեց, ինչ կարող եմ, ես ձեզ համար կանեմ։ 1987 թվականից գործող այս մանկապարտեզը նոր տեսք է ստացել 2023 թվականին։ Այստեղ այսօր 280 երեխայ է հաճախում, գործում է 11 խումբ։ Վերաբացման օրից հոկտեմբերի 16-ից մանկապարտեզը իր դռները նաև արցախցի բալիկների առջև է բացել։ Վերաբացման օրվանից մինչ այսօր մենք մանկապարտեզում ընդունել ենք շուրջ 26 երեխա Արցախից տեղահանված։ Ընթացակարգը այսպիսին էր, ծնողները դիմել են, ներկայացրել են փաստաթղթեր, ճիշտ է արտահերթություն չկար, բայց քանի որ մանկապարտեզը նոր էր վերաբացվում, տեղեր ունեինք ազատ, սիրով ընդգրկել ենք համապատասխան տարիքային խմբերում երեխաներին։ Դավիթի, Գաբրիելայի եւ մյուս բալիկների հետ միասին այս մանկապարտեզն է հաճախում նաեւ Արցախի Մարտունի քաղաքից երեքամյա Նարեն։ Փաստաթղթերը ներկայացվել են մանկապարտեզ ու երեխային միանգամից ընդունել են։ Ի տարբերություն շատերի, Նարեի ընտանիքին դա առաջին փորձից է հաջողվել։ Բալիկը շատ գոհ է, ամբողջ ազնակազմից ես նույնպես գոհ եմ, ուսուցիչները ժպտեր են, ընկեր Շուշանը մանավանդ զատիկների խմբում էին բալիկը, ներ ջերմ ընդունեց, որ բալիկս չկոտրվեց, որ ասենք ուրիշ բալիկների հետ է հաճախում։ Նոր միջավայրին ու նոր ընկերներին հարմարվելու դժվարություններ չկան։ Դժվար է միայն 5 ընկերների կարոտը հաղթահարել։ Տնօրեն Արմինե Բաղդասարյանի խոսքով փորձում են ամեն ինչ անել երեխաների առօրյան հետաքրքիր դարձնելու համար։ Երեխաները հարմարվում են, քանի որ փոքրիկ են, իրենց համար, իրենց աշխարհում են, այստեղ ամեն ինչ կազմակերպում ենք, ուրախ միջավայր, ուրախ առօրյա, դասերակները սիրով, ավելի ուշադիր են Արցախի երեխաներին, ծնողներն էլ գոհ են, իմ կարծիքով այնպես որ գոհացնում ենք և ծնողներին և երեխաներին։ Երևանում գործող համար 50 մսուր մանկապարտեզում աշխատանքի են ընդունել նաև Արցախցի դաստիարակի Տիկին Իրինան, 36 տարվա աշխատանքային փորձ ունի։ Աշխատում էի Մոնթե Մելքոնյանի անվան մանկապարտեզում որպես դաստիարակ։ Երբ մենք լքեցինք Արցախը, եկանք Երևան քաղաք, հոկտեմբերի սկզբներին լսեցի, որ համար 50 մանկապարտեզում կա թափուր դաստիարակի աշուտեղ։ Եկա ու մանկապարտեզ, մոտեցա տնորենին, տնորենը ինձ շատ ջերմորեն ընդունեց և ասաց, որ մանկապարտեզում բացվելու են կրտսեր խմբեր և տեղավորվեցի աշխատանքի որպես դաստիարակչուհի։ Նախքան Արցախի կորուստն ու արցախցիների բռնի տեղահանումը, Երևանում արդեն 8000 երեխա մանկապարտեզ հաճախելու իր հերթին էր սպասում։ Արցախի կորստից հետո թիվը մեծացել է։ Հասակակից ընկերների հետ մանկապարտեզ հաճախելու իրենց հերթին սպասող արցախցի բալիկներ դեռ շատ կան։ Ինչ ջանքեր են գործադրվել, որպեսզի Հայաստանի մանկապարտեզները բացեն իրենց դռներն Արցախցի փոքրիկների առջև։ Ոլորտում ինչն է օրախնդիր և ինչ լուծումներ են նախատեսվում։ Այս և այլ հարցերի շուրջ զրուցելու են Երևանի քաղաքապետարանի հանրակրթության վարչության պետ Մարգարիտա Խաչատրյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Խաչատրյան, շնորհակալ եմ զրույցի հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավիրելու համար։ Մանկապարտեզների հարցը հոկտեմբերի սկզբին Արցախից տեղահանված մի շարք ընտանիքների համար անլուծելիների շարքից էր։ Ինչպես լուծեցիք։ Ցավոք սրտի մենք ունեինք արդեն փորձառություն
սովորողների ընդունելու տարվա տարբեր ժամանակահատվածներում, իհարկե ոչ այս ծավալով եւ նաեւ նախադպրոցական ուսումնական հաստատությունների մասով չունեինք այսպիսի նախադեպ թվով երեխաների ընդգրկվածության խնդիր. Խնդիրը նաև բարդ էր, որովհետև արդեն ուսումնական տարին մեկնարկել էր և մանկապարտեզներում արդեն խմբերը ձևավորվել էին, բայց Երևանի վարչական շրջանների համապատասխան բաժինների միջոցով արագ հավաքագրվեցին այն թափուր տեղերը եւ այն երեխաները, այն ծնողները երեխաները, ովքեր փնտրում են մանկապարտեզներ, արդեն ունեն աշխատանքի անցնելու խնդիր, առաջնահերթ լուծվեցին իրենց խնդիրները եւ առ այս պահը, ինչպես արդեն նշեցի, հա, արդեն ձևավորվելուց հետո շուրջ 500 երեխա հաճախում է Երևանյան մանկապարտեզներ. Մենք ունենք հավելյալ այլ խնդիր, քանի որ մեծ ծավալով շինարարական աշխատանքներ են Երևանում ընթանում և այս պահին 19 մանկապարտեզներ փակ են վերանորոգման, հիմնանորոգման տարբեր փուլերում գտնվելու պատճառով, այսինքն այսպես թե այնպես բեռնվածությունը շատ է, հերթերը շատ են մանկապարտեզներում, սա եւս լրացուցիչ խնդիրներից էր, բայց բոլոր ջանքերը մեկտեղվել են առաջնահերթ աջակցելու մեր տեղանված հայրենակիցներին։ Հաջորդ հարցը հենց այդ թեմային է վերաբերում, ինչպես գիտենք, Երևանում մանկապարտեզների խնդիրը սուր է ոչ միայն արցախցի երեխաների համար, ամիսներ շարունակ իրենց հերթին են սպասում նաև երևանցի երեխաները։ Արդյոք հաջողվել է առանց նրանց վնասելու լուծումներ գտնել նման արտակարգ իրավիճակում։ Իհարկե մեր տեղանված հայրենակիցները լրացուցիչ, աջակցության լրացուցիչ ուշադրության կարիք ունեն, բայց այս տեսանկյունից բոլոր երեխաների շահերը հավասար դիտույթում են դիտվել և բնականաբար որևէ մեկին չվնասելով նեղություն կրկնվում են, բայց արդեն ձևավորվել էին խմբերը և ովքեր պիտի հաճախեին, ովքեր հերթով սահմանված կարգով հաջողում էին, արդեն խնդիր չունեին, թափուր տեղերն են համալրվել արցախցի փոքրիկներով։ Ինչպիսին է մանկապարտեզի տարիքի արցախցի երեխաների բաշխվածությունը Երևանի վարչական շրջաններում։ Տարբեր են, հաշվի առնելով բնակչության խտությունը, հաշվի առնելով մանկապարտեզների թիվը, ավելին ասեմ, ունենք խիտ բնակեցված վարչական շրջան, որտեղ 5 մանկապարտեզ այս պահին հիմնանորոգվում է, այսինքն շատ տարբեր են թվերը, ընդհանուր առմամբ շուրջ 27,000 երեխա է հաճախում Երևանյան մանկապարտեզներ, ընդհանուր առմամբ ունենք թվով 162 նախադպրոցական ուսումնական հաստատություն, որոնցից 19-ը, ինչպես նշեցի, այս պահին չեն գործում վերանորոգման, հիմնանորոգման տարբեր փուլերում գտնվելու պատճառով։ Բայց դրանք վերաբացվելուց հետո, ինչը իհարկե ոչ մեկ տարի, մոտ 2-3 տարի կտևի, բայց այս պահի տվյալներով, այս պահի վիճակագրությամբ չենք ունենալու այդ խնդիրը և հերթագրումները ձգտելու են զրոյի։ Շարունակենք թվերով ներկայացնել։ Քիչ առաջ նշեցիք, որ շուրջ 500 արցախցի փոքրիկ արդեն ընդգրկվել է Երևանի մանկապարտեզներում, իսկ քանիսն են, որ դեռ սպասում են իրենց հերթին։ Ավաղ չեմ կարող թվերով ասել, թե քանիսն են սպասում, ընդհանուր առմամբ 11,000 երեխա է սպասում հերթին, քանի որ հայտագրման համակարգը մեկն է և բոլորի համար է նույնը, այսինքն որևէ լրացուցիչ նշում անելու նաև անհրաժեշտություն չկա, հա, արցախցի է, Երևանի բնակիչ է նույնիսկ, թե այլ մարզի բնակիչ է, ում ծնողները պլանավորում են օրինակ Երևան տեղափոխվել, համակարգը մեկն է և իդենտիֆիկացնել, թե Երևանի բնակիչ է, թե ոչ, ավաղ չունենք այդպիսի տվյալ, բայց այս տարի ավարտում է մանկապարտեզը, հա, ավակխմբի երեխաների թիվը շուրջ 9,000-ն է, այսինքն այս պահի հերթագրվածներից կարելի ասել, որ 9,000-ը բնականաբար պիտի համալրեն սեպտեմբերին այդ տեղերը և հույս ունենք, որ արցախցի մեր հայրենակիցները հասցրել են տեղեկացվել և հասցրել են հերթագրվել, օգտվելով առիթից կուզեմ 2 ներբություն իհարկե նշել, որ Երևանի պաշտոնական կայքում կարող են գտնել հերթագրման համակարգը, հարցերի դեպքում կարող են Երևանի քաղաքապետարանի հանրակրթության վարչություն դիմել, վարչական շրջանների կրթության սպորտի մշակույթի բաժիններ դիմել, որտեղ կաջակցեն նրանց այդ փուլում և այն ծնողները, ում երեխաները ունեն առաջնահերթությամբ ընդունվելու որևէ համապատասխանություն, անպայման փաստաթղթերը պետք է ներկայացնել մինչև սույն թվականի մարտի 1-ը։
Պետական և մասնավոր նախադպրոցական հաստատությունների ընդունելության կարգերն ու պայմանները նույնն են, առաջարկում եմ մի փոքրիկ ուղեցույց ներկայացնենք հայրենակիցների համար, ովքեր չեն օգտվելու այդ կայքերից. Ես կարող եմ ասել համայնքային մանկապարտեզների պարագայում ինչպիսին է կարգը, եթե չեմ սխալվում, մասնավորներում չկա այդ խնդիրը և բնականաբար դարձյալ պայմանագրային հիմունքներով, բայց մեծամասնությամբ ես կարող եմ իհարկե պետականի մասին ասել, տեսեք, պիտի օնլայն համակարգով հերթագրվել, եթե ունի ծնողը դժվարություն, կապի, տեխնիկայի միջոցի կամ որևէ այլ, կարող է դիմել մանկապարտեզ, կարող է դիմել վարչական շրջանի համապատասխան բաժին։ Անհրաժեշտ է ներկայացնել երեխայի ծննդյան վկայականը և ծնողի անձնագրի պատճեն և ծննդյան վկայականի պատճեն իհարկե։ Արցախցիների պարագայում հաշվառումը պարտադիր է։ Թե պարզապես անձնագրով բավարարում։ Անձնագրով բավարար է ու ոչ միայն արցախցիների պարագայում, ուղղակի ավականու որոշմամբ տեղահանված մեր հայրենակիցները, նրանք, ովքեր չունեն Երևանի հաշվառում, ազատվում են նաև տեղական տուրքից, մանկապարտեզի վճարից։ Երևանի բնակիչների համար ամբողջությամբ անվճար է գործում, իսկ Երևանի հաշվառում չունեցող մեր համերկրացիների համար վճարը կազմում է 12,000 դրամ, բայց ինչպես նշեցի, համապատասխան որոշմամբ տեղահանված մեր հայրենակիցները, ընդ որում տարածվում է նաև 20 թվականից հետո տեղահանված մեր կամ Երևանում բնակություն հաստատած մեր քաղաքացիների վրա տեղական տուրքերից ազատվում են։ Պետական մանկապարտեզներ դիմելու հատուկ ժամկետներ կան։ Ժամկետներ չկան, 22 թվականի ծնված երեխաները արդեն կարող են հայտագրվել և ընդհանրապես տարվա ընթացքում ցանկացած ամսաթվի կարելի է հայտը ներկայացնել։ Կուզեի նշել առաջնահերթությամբ ընդունվողների կատեգորիաները, 3 և ավելի երեխա ունեցող ընտանիքների երեխաներն են առաջի և երկրորդ կարգի հաշմանդամություն կամ խորը կամ ծանր ֆունկցիոնալության խանգարումներ ունեցող ծնողների երեխաներն են, կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաներն են, տվյալ մանկապարտեզում հաճախող քույր կամ եղբայր կամ աշխատողի երեխա լինելու հանգամանքն է, Հայաստանի Հանրապետության զինված ուժերում զինծառայողների երեխաներն են, զոհված զինծառայողի երեխան կամ քույրը կամ եղբայրը։ Որոշ դեպքերում արցախցի մեր հայրենակիցները համապատասխան են, քանի որ բազմազավակ ընտանիքներ են մեծամասամբ մեզ դիմում նաև ու կուզեի անպայման նշած լինել։ Արցախից բռնի տեղահանվածների շարքում կային նաև դայակներ և դասյարակներ։ Այս ընթացքում ազատ հաստիկներ եղել են, արդյոք հաջողվել է նրանց աշխատանքի տեղավորել։ Այո, այդ տեղեկատվությունը եւս Թափուր տեղերի մասին տեղեկատվությունը եւս Երևանի պաշտոնական կայքում հրապարակվում է, հորդորում եմ մեր մանկավարժական հանրույթի ներկայացուցիչներին անպայման հետևել եւ դիմել, բայց ունենում ենք Թափուր տեղեր, այսինքն ազատ տեղեր, որոնք Թափուր չեն, փոխարինման ժամանակավոր փոխարինման կարիք ունեն, դարձյալ կարող են դիմել ինչպես վարչություն, այնպես էլ վարչական շրջանների բաժիններ ուղղորդումներ ստանալու, բայց 40-ից ավել մասնագետներ ունենք և դաստիրակներ և դաստիրակի օգնականներ, ունեցել ենք տնորենի հավակնորդներ, ունեցել ենք գործընկերներ, ովքեր դիմել են մեզ Արցախում մանկապարտեզի տնորեն աշխատած այստեղ այլ աշխատանք փնտրող, այսինքն այս առումով եւս փոքրիկ է, բայց հաջողություն ունենք։ 2024 թվականի համար ինչ առաջնահերթություններ են առանձնացվել և ինչ ակնկալիքներ ունեք տարեվերջից։ Առաջնահերթություններից թերևս ամենակարևորը ընդգրկվածության մեծ թիվ ապահովելն է, մինչև տարվա երկրորդ կես եւս 14 մանկապարտեզներ կհանձնվեն շահագործման, ուստի զգալի կլինի նաեւ հերթերի թեթևացումը, նաեւ բովանդակային մի շարք ծրագրեր ենք իրականացնում, այս պահին ուսումնասիրում ենք մասնավոր մանկապարտեզների դրական փորձառությունը, այն տեղայնացնելու համայնքային մանկապարտեզներում, մասնագետների շարունակական կրթության զարգացման ուղղված ջանքեր են գործադրում, որովհետև
la fizica cam paimannerum, piti naev, hamapatas hambovanda cuțiun linii, ev, pocruț piti erehaneri, acică, sovor linii, ev, vera bermunchite sanguiniți, ev, ceașa chite sanguinița, la vin vor pisi, hetagaium, naev artentă proța geahelis, iete ca le-ai pe sasel, pahanci cotuțiun, naev erehaneri mod araceana. Ուստի ոչ միայն ֆիզիկական, նաև բովանդակային մասով ենք ուշադրություն փորձում ավելացնել։ Շնորհակալություն Տիկին Խաչատրյան հարցազրույցի համար։ Հուսով եմ խնդիրները արագ լուծում կստանան և շուտով արդեն մանկապարտեզի իրենց հերթին սպասող երեխաներ չեն ունենա։ Շնորհակալ եմ։ Արցախում նաև մի շարք մասնավոր նախակրթարաններ էին գործում։ Չի բացառվում, որ բռնի տեղահանումից հետո նրանք էլ փորձեն Հայաստանի Հանրապետությունում վերսկսել իրենց աշխատանքները։ Ինչ է պետք անել, ինչ թույլտվություններ են պետք և ինչ պայմանների պետք է բավարարեն նրանք Հայաստանի Հանրապետությունում մասնավոր նախակրթարաններ հիմնելու համար, ում է պետք դիմել։ Այս հարցերի պատասխանները Արմինե Պետրոսյանը կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունում է փնտրել։ Նախադպրոցական կրթության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում տեղի ունեցած փոփոխության համաձայն Հայաստանում գործող բոլոր նախադպրոցական հաստատությունները ենթակա են լիցենզավորման։ Նախքան փոփոխությունը Հանրապետությունում լիցենզավորման ենթակա գործունեության տեսակ էր համարվում միայն նախադպրոցական կրթական համալիր ծրագիրը։ 2023 թվականի դեկտեմբերի 30-ից արդեն վերջնաժամկետով լիցենզավորման ենթակա գործունեության տեսակ է համարվում նաև նախադպրոցական ծառայությունների մատուցումը, այլ ընտրանքային կրթական ծրագրերի իրականացումը, ինչպես նաև հեղինակային կրթական ծրագրերի իրականացումը։ Այսինքն դեկտեմբերի 30-ից հետո բոլոր այն կազմակերպությունները, որոնք իրականացնում էին նախադպրոցական ծառայություններ, այլևս պետք է լիցենզավորվեն և գործեն լիցենզավորումից հետո։ Նախադպրոցական կրթական համալիր ծրագրի իրականացման համար արդեն կային սահմանված չափանիշներ։ Օրենքի փոփոխությունից հետո կառավարության որոշմամբ չափանիշներ է սահմանվել նաև նախադպրոցական ծառայություններ մատուցող հաստատությունների համար։ Առաջինը դա նյութատեխնիկական բազան է, շենքային պայմանները, մանկավարժական կազմը, թե հստակ սահմանված է, թե ինչպիսի մանկավարժական կազմ պետք է ունենա, ծրագիրը, թե ինչպիսի ծրագիր է իրականացնում, կանոնադրություն և այդպիսի կարգում հստակ նշված են այս պայման պահանջները, որոնցով պետք է իրականացնի լիցենզավորումը։ Բոլոր այն հաստատությունները, որոնց գործնեության հիմքում արդեն հաստատված կրթական համալիր ծրագիրն է, նոր ծրագիր ներկայացնելու անհրաժեշտություն չունեն։ Իսկ իրավաբանական այն անձինք, որոնք իրականացնում են նախադպրոցական հեղինակային կամ այլ ընտրանքային ծառայություններ, իրենց ծառայության ծրագիրը պետք է ներկայացնեն կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարություն։ Ինչպես Հայաստանի Հանրապետությունում բոլոր իրավաբանական անձինք, այնպես էլ Լեռնային Ղարաբաղից տեղահանված անձինք, որոնք կուզեն այստեղ ունենալ նախադպրոցական հաստատություններ, ենթակա են նույն կարգով լիցենզավորման։ Ներկայացված ծրագրի փորձակունությունն իրականացվում է 15-ից 30 աշխատանքային օրվա ընթացքում, պայմանավորված ծավալով։ Ծրագիրը փորձակնվում է կրթության զարգացման և նորարարությունների ազգային կենտրոնի կողմից, դրական եզրակացության ստանալու պարագայում հաստատվում է նախարարի հրամանով և արդեն իրավաբանական անձը այդ հաստատված ծրագրով նաև կարողանում է դիմել լիցենզավորման ամբողջական փաթեթ ներկայացնելու լիցենզավորման վարչությանը։ Արցախում գործող նախադպրոցական որոշ հաստատություններ Արցախի կորստից հետո վերաբացվել են Հայաստանի Հանրապետությունում։ Դրանք ևս ենթակա են լիցենզավորման առանց լրացուցիչ արտոնությունների։ Ներկայացվում է փորձագիտական եզրակացությունը կառույցի կողմից, նշելով այն անհամապատասխանությունները, որոնք հիմնականում լինում են նախադպրոցական կրթության պետական չափորոշչին անհամապատասխանությունների հիմքով են մերժվում ծրագրերը կամ ուղարկվում լրամշակման։ Լիցենզավորման փաստաթղթերի հետ կապված հարցերի դեպքում իրավաբանական անձին կարող են զանգահարել 010-599-680 կամ 010-599-679 հեռախոսահամարներով, իսկ ծրագրի բովանդակության հետ կապված հարցերի դեպքում 010-599-619 հեռախոսահամարով։ Անտեսելով բոլոր դժվարություններն ու արհամարելով բոլոր խոչընդոտները, Արցախից բռնի տեղահանված մարդիկ իրենց առջև ծառացող խնդիրները լուծելու սեփական տարբերակներն են գտնում։ Նման օրինակներից մեկի մասին է Ասպրոմ Ավանեսյանի տեսանյութը։ Thank you.
Ընտունիկ մանկապարտեզի Երևանյան մասնաճյուղն է, արդեն միակը։ Մինչև բռնի տեղահանումը Ընտունիկը Ստեփանակերտում երկու մասնաճյուղ ուներ։ Երեք երեխաների մայր, երկրորդ մասնագիտության մանկավարժ Անահիտն է հիմնադրել Ընտունիկը։ Իմ երազանքն է, որ Արցախում լինի այնպիսի զարգացման կենտրոն, որտեղ երեխաները ամբողջությամբ սիրված կլինեն, լավ կրթություն կստանան եւ հաջողքով կհաճախեն մանկապարտեզ։ 2019 թվականի մայիսին էր, որ որոշեցինք, որ պետքա բացենք ու միանգամից գործի անցանք, ամուսինս էր օգնում, այդ վերանորոգում, այդ ամեն ինչ իրանք արեցին, հետո արդեն կահույքը եւ մնացած այլ բաները եկան Երևան եւ այստեղից ամեն ինչ վերցրեց պատվիրեցինք, գնացինք ու պատրաստվեցինք բացմանը։ Ստեփանակերտի առաջին տունտունիկը սկզբնական շրջանում 18-20 ուներ։ Տարեստարի թիվն ավելացավ, անցնելով 90-ը։ Եվս մեկ մասնաճյուղ բացելու կարիք առաջացավ։ Մեր տունտունիկը գտնվում էր Ազատ ամարտիկների փողոցում, բոլորին շատ հարմար տեղ է, ստեփանակերտցիները լավ գիտեն այդ տեղը, էլի կենտրոնական հատված է քաղաքի սրտում։ Մյուսն էլ հրապարակի կողքին բացեցինք, ճիշտ է, մի քիչ փոքր, բայց հարմար տեղ էր մարդկանց համար։ Այդպես բացեցինք, դրանից մի քանի ամիս հետո արդեն բլոկադան ընկավ։ Շրջապակումից երկու շաբաթ առաջ Անահիտը ընտանիքի հետ Երևան էր եկել առողջական խնդիրների պատճառով։ Երևանում եւս որոշեցին մանկապարտեզ բացել։ Պահանջարկը կար։ Մտահղացումը 2023 թվականի օգոստոսին կենքի կոչեցին։ Ստեփանակերտում գտնվելու ժամանակ էլ շատ զանգեր էին գալիս Հայաստանի Հանրապետությունից, որ հասցեն, խնդրում եմ ասեք, մանկապարտեզի։ Հասցեն, ասում էի, պարզում էի, որ Հայաստանից է զանգը ու Երևանում են փնտրում մանկապարտեզը։ Օգոստոսի 1-ին, որ բացեցինք, շատ քիչ երեխաներ կային, ընդամենը 3 բալիկ ունեինք, այս պահին 15 երեխա է հաճախում, ունենք սփյուռքահայ բալիկներ, ունենք ռուս բալիկ, մեծ մասը Հայաստանի բալիկներ են և Արցախից էլ բալիկներ ունենք։ Արցախի հայաթափումից և բռնի տեղահանումից հետո Հայաստան եկան նաև Ստեփանակերտի Տունտունիկ մանկապարտեզի աշխատողները։ Նրանցից երկուսն այսօր աշխատում են Երևանյան մանկապարտեզում։ Արցախում աշխատում էի համառոտ միջնակարգ հոսքային դպրոցի նախապատրաստական խմբերում որպես դաստիարակ, զուգահեռ աշխատում էի նաև Տունտունիկ նախակրթարանում։ Աշխատանքս վերջացնելուց հետո շտապում է Տունտունիկը, քանի որ այնտեղ ինձ սպասում են էլի շատ բալիկներ։ Սիրում եմ շատ իմ աշխատանքը։ Ռուզաննա Ապրեսյանը երեխաների հետ աշխատանքում է ուժ գտնում։ Շատ մեծ հոգեկան ճնշվածություն ունենք, նայելով երեխաների անմեղ աչքերի, նրանց խոսքերը լսելով, իմ մեջ մի նոր ուժ է ծնվում, որ պետք է նորից մենք ապրենք, արարենք։ Երևանի Տունտունիկ մանկապարտեզը վարձակալված տարածքում է գործում, ունի ֆինանսական աջակցության կարիք։ Բացի այդ, նոր օրենքի համաձայն Հայաստանի բոլոր մանկապարտեզները պետք է լիցենզավորվեն։ Ի տարբերություն Ստեփանակերտի մասնաճյուղերի, Երևանյան Տունտունիկը դեռ լիցենզավորված չէ։ Դիմել ենք լիցենզիայի համար, եւ սպասում ենք պատասխանի։ Հույս ունենք, որ ստեղ էլ երրորդ մանկապարտեզն էլ մեր կլիցենզավորվի և մեր գործունեությունը մեծ հաջողություններ կունենա նաև Երևանում։ Բոլոր խնդիրները Անահիտը լուծելի է համարում, վստահ է, Երևանում Տունտունիկի բացումը հետագա հաջողությունների խոստումնալից սկիզբն է։ Հաջորդ թողարկումների ընթացքում կանդրադառնանք այլ ոլորտների և հրատապ լուծում պահանջող խնդիրների, ու մեր հյուրերի հետ հնարավորինս արժեքավոր տեղեկատվություն կապահովենք։ Շնորհակալություն, որ մեզ հետ էիք, կհանդիպենք։